Վերջին օրերին թերացել է ամուսարի շահագործման թեման։ Փաստերի ստուգման հարթակը բացահայտել է, որ երկար ժամանակ ամուսարի հանքի դեմ պայքարած, դրա դեմ արշավ կազմակերպած անձանցից մի քանիսը միջնորդավորված գումար են ստացել մեկ այլ հանքից՝ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից։ Ըստ փաստերի ստուգման հարթակի հրապարակած հոդվածի, նրանց թվում են դերասան Սերգեյ Դանելյանը, բնապահպան Լևոն Գալստյանը, բնապահպան Սիդվա Ադամյանը, Անահիտ Բաշյանը, Հայկ Բարսեղյանը եւ այլք։ Հոդվածում նշվում է, որ ԶՊՄԿ-ն ֆինանսավորվում էր հանքի սեփականատեր Սյունիքի նախկին մարզպետ, ներկայիս Հայաստան խմբակցության ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյանի կնոջ Էլիզաբետ Պետրոսյանի ղեկավարած հանրային դիվանագիտություն բարեգործական կազմակերպությանը, որն էլ իր հերթին ֆինանսավորել է այս մարդկանց։ Նյու Արմենիան փորձեց կապ հաստատել բնապահպան ակտիվիստներից մի քանիսի հետ, նրանցից մեկնաբանություն ստանալու համար։ Թեմայի վերաբերյալ բնապահպան ակտիվիստ Լևոն Գալստյանը հիշեցնում է 2016 և 2018 թվականների իր գրառումները։ 2016 թվականի Facebook-յան գրառման համաձայն Լևոն Գալստյանը հունիսից աշխատել է Հանրային դիվանագիտություն հասարակական կազմակերպությունում որպես բնապահպանական հարցերով խորհրդատու, իսկ արդեն դեկտեմբերին դադարեցրել է համագործակցությունը։ Համաձայն հոդվածի Սիլվա Ադամյանը ամուսարի հանքի դեմ պայքարի առաջամարտիկներից է, Պարաթիվիի աշխատակից և ամսական ստացել է 70,000 դրամ։ Բնապահպանի պնդմամբ ինքը աշխատել է Civil Voice կազմակերպությունում որպես կենսաբազմազանության գծով մասնագետ և համոզված է եղել, որ գումարը ստանում է դրամաշնորային ծրագրից։ Զարմանում է, ինչպես են ենթադրում, որ ԶՊՄԿ-ն է ֆինանսավորել։ Սրանից 15 օր առաջ բարի ծունի մասով մի ֆեյք ինչ շանտաժի է ենթարկվում։ Ես նիս ոստիկանություն եմ դիմել։ Հաստանում եք, որ ձեր մասին սենց բաներ կգրեին, սենց բաներ, դիվել եմ ոստիկանություն։ Ճիշտ է, ոչինչ բան չի արվել, բայց ես դիվել եմ, 15 օր առաջ դա ստացվել է։ Մի բան գիտեմ, որ այս շանտաժիստը ինձ ասեց, որ մենք հանրային ձայնի հետ ենք աշխատում, այսպես կոչված դոգի հետ, հաստատա, ասեց իրանք հետ ենք աշխատում, իրանք հետ ենք տեղը կարգություն տալու, ուրեմն գնացեք դոգի, իրան հարց տվեք, ինչ ենք ապա տեղը կարգություն տարան։ Իրավապաշտպան ակտիվիստ Արման Ղարիբյանի կարծիքով հոդվածում կամ փաստերն են ոչ օբյեկտիվ վերլուծվել, կամ էլ ուղղորդված է։ Իրավապաշտպանը խոսել է հոդվածի հեղինակների հետ, բանավիճել այդ թեմայով, սակայն վերջիններս հերքել են, որ այն ուղղորդված է։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոնիսյանն էլ նկատում է, հոդվածում պետք է շեշտադրումներն ավելի հստակ լիներ, այն առումով, որ ոչ բոլոր ակտիվիստներն են գումար ստացել, գաղափարի համար պայքարողներ էլ կան։ Նրա խոսքով հարթակն իրողությունն է ներկայացրել։ Շատ տարօրինակ է, որ մի հանք փող է տալիս մեկ այլ հանքի դեմ պայքարի համար, մի հանք փող է տալիս, որ մեկ այլ հանքի դեմ ֆիլմ նկարվի, օրինակ։ Տարօրինակ չի դա դեպքում, ինձ օրինակ դա շատ տարօրինակ է։ Եթե դուք նկատել եք, ոչ մեկ դա չի հերքում, ոչ մեկ չի հերքում, որ օրինակ Արման Սուլեյմանյանի հեղինակած ֆիլմը վճարվել է ԶՊՄԿ-ի կողմից, ոչ մեկ չի հերքում, չի դա։ Լրատվամիջոցներում պարբերաբար տեղեկություններ են շրջանառվում, որ հաջորդ տարի ամուսարը շահագործվելու է։ Հանքի շահագործման թեմայով ամիսներ առաջ անկեղծացել է նաև Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Նա որևէ խնդիր չի տեսնում, որ հանքը շահագործվի։ Միևնույն ժամանակ տնտեսական գերատեսչության ղեկավարը հայտարարել է, ինտենսիվ աշխատում են, որ հանքը շահագործվի։ Այս լուրերին զուգահեռ Սիվիլնետը տեղեկություն հրապարակեց, թե Կապան համայնքի Շահումյանի ոսկի բազմամետաղային հանքավայրը շահագործող Չարատ Կապան ընկերության մայր ձեռնարկությունը բանակցություններ է վարում ամուսարի ոսկու հանքավայրը ձեռք բերելու ուղղությամբ։ Նյու Արմենիան ազգային ժողովում այս հարցն ուղղեց շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանին։ Նախարարը տեղյակ չէ ամուսարի շահագործման որոշումից, բայց եւ չբացառեց, որ Լիդիան Արմենիան կարող է սկսել ամուսարի շահագործումը։ Լիդիանը, ճիշտ եմ չանուն ասում, կազմակերպություն է, որը թույլտվություններն ունի եւ ինքն է որոշում ոնց է շահագործելու, չի շահագործելու։ Ընդ որում պատկանկառույցները դեմ չեն, որ ամուսարն աշխատի, եթե որևէ խնդիր չկա հանքի շահագործման հետ կապված։